բայց ո՞նց ան դգնացը։ Են անձրևի ժամանակ, չէ՞։ Ստե մի անգամ էլ է եղել։ Կատնա պա, այս երկաթը չպայեր ընգնում էր, նայի։ Հա բա, նայ, երկաթնա պա է։ Գազի, հա, գազի։ Հա, գազի երկաթնա պա է։ Համարներն ուրա։ Դարա թռել է համարները դրա։ Դարա թռած ընի, ջարդած ասեն ինչ են։ Հետևներ չկա։ Ասպա բրիկ փոքրն է գցել ուտերի տակ։ Հա հենա ներսնա, ներսնա։ Անձրևն ա եղել, այդ անձրևը։ Հա, սղսրել ա։ Առաքիչ տղա էլ աշխատում։ Սելաֆ էր, չէ՞։ Աշխարհի վերջն էր դիմանը։ Ապեր էլ է, ով ատեր էր ա։ Երկատնա պայլ, ինչ ուզում ես ասա։ Ես կողնա, ես կողնա, Ռուզիկ ջան, ես կողնա։ Դուրը չի բացվի, չէ, սեղմվել է։ Դու հենա ոտերի տակա։ Այն են կոմից հանեք, ես կոմից չի։ Այլ գազի բալուն է։ Բալուն ինչ է, պոկվել, այախ պերնա բալուն էլ է Հենա, բալունը պոգվել ա, շպրտել ա բալունը, զգում ես, ես այսի գազի բալունն ա իրա, նայ, բալունը պոգվել ա, Ուգվել ու շպրտվել է մոտ մի 6-7 մետր։ Սիրա բանն է։ Բալունը այդա վերևի կամ բացվել է այս։ Չէ, լուսամուտից պետք է թռածել, այդ չէ, դժվար բացածելն է։ Կամ ես բալունը ոնց է թռել։ Լդեն։ Այլ են, նայ, դու բաժիշկը քաչալա, նայ։ Շուտով դիլա կամ էլ տարածրած եք։
լմիրը փախբեր։ Չէ, քաչա։ Հալո, եթե ես գամ արի։ Հետ, հետ ջուրը չէ։ Լուսամուտուցա բալոնը դուրս, չէ։ Որտե՞ղ բագաժնիկը բացած չէր լինի։ Ա վիճակը ասի լավ է։ Հա, կարող է։ Դա չէ բանի ինչն էվակուատորը։ Մարդ, ներ էվակուատորին ասում։